Հարգելի հետևորդներ ողջույն, ձեզ հետ Խաչիկն է եւ այսօր հայկական խոհանոցի տեսության շրջանակներում պատրաստելու ենք համեղ հարիսա։ Իսվելու եմ հարիսան առանց խառնելու տարբերակով, այնպես ինչպես պետք է լինի։ Իսվելու եմ մի շարք գաղտնիքներով, որոնք ձեզ անհրաժեշտ են լինելու եւ կլինեն մշտապես օգտակար, դե ինչ անցնում ենք գործի։ Հարիսան հայկական ազգային կերակուր է։ Ցորենի ծավալը եւ հավի, ոչխարի կամ տավարի միսը ջրով եփում են փայտե թիակով հարելով միջով մածուցիկ զանգված ստանալը։ Ուտելիս վրան լցնում են հալածյուղ, երբեմն նաեւ համեմունք։ Հնում հարիսան համարվել է ծիսական եւ տոնական կերակուր։ Պատրաստել են հանդիսավորորերին, հարսանիքներին, ժողովրդական տոներին եւ այլն։ Կճուճի մեջ թոնրում ոչ գիշեր եփելուց հետո գերել են մեծամասամբ կիրակի առավոտյան։ Համաձայն ավանդության, երբ Գրիգոր Լուսավորիչը խոր վիրաբից դուրս գալով գալիս է վաղար շաբաթ, 60 օր շարունակ քարոզը կարդում տեղի հետանոց հայերին, որոնք հետաքրքրությամբ լսում են նրան։ Աղքատներին ճաշ տալու համար նա հրամայում է գյուղացիներին շատ յուղ ու ոչխար բերել։ Երբ բերում են յուղն ու ոչխարը, լուսավորիչը մորթել է տալիս ոչխարները, մեծ-մեծ կաթսաներ են դնում կրակների վրա, միսը լցնում մեջը և կորկոտն էլ վրան։ Այնուհետև նա հրամայում է հաստաբազու կտրիչներին խառնել կաթսայում եղած միսը, ասելով «Հարեք զսա»։ Այստեղից էլ կերակուրի անունը մնում է Հարիսա։ Հարիսան մուսալերցիների համար պատմական անցյալ և խորհուրդ ունի։ Մուսալերան հերոսամարտի ընթացքում պաշարված մուսալերցիները ցորեն ու այծի միս են ունեցել ու դրանով սարքել են ապուրը։ Հարիսան եղել է նրանց սննդի միակ աղբյուրը և կենսական նշանակություն է ունեցել նրանց գոյատևման համար։ Համարվում է Հայաստանի ազգային և հայկական ազգային կերակուր։ Այսպիսով այս անչափ համեղ ավանդական ուտեստի համար մեզ անհրաժեշտ է ընդամենը 2 բաղադրիչ, դրանք են զավարը, զավարը լավ լվացել եմ և պարզապես դրել եմ սառը ջրի մեջ, և մեզ անհրաժեշտ է սովորական հավ, Հավը ինձ մոտ 1 կիլոգրամ 300 գրամանոց է, իսկ զավարը ուղիղ 500 գրամ։ Այսպիսով, առաջնահերթ մենք պետք է եփենք հավը շատ հետևակի մինչև փրփուրի դուրս տալը, որից հետո արդեն կցուցադրեմ հետագա գործողությունները։ Վերցնում ենք համապատասխան տարան, որի մեջ պետք է եփենք հավը։ Նախնական մոտ 10 րոպե եփելուց հետո ջուրը ես թափելու եմ ինչու, քանի որ մեր տեղական հավերին և առասարակ խանութում վաճառվող հավերին ես որևէ վստահություն չունեմ, ուստի պետք է լինել ուշադիր և պարտադիր կերպով հեռացնել առաջին ջուրը։ Դա շատ կարևոր է, որից հետո արդեն մաքուր ջրով կանցնենք հետագա գործողություններին։ Հարգելի հետևորդներ, 2 բառով ներկայացնեմ հավի եփվելու պրոցեսը։ Այսպես մենք հավը եփելու ենք ընդամենը եռելուց 5-10 րոպե ավել։ Սրա նպատակը այն է, որպեսզի նախնական կեղտոտ ջուրը եւ փրփուրը, որը պետք է արտադրվի, մենք ամբողջությամբ հեռացնենք, որից հետո արդեն կլցնենք ճիշտ չափաբաժնով ջուր եւ ես ցույց կտամ հետագա գործողությունները։ Տվյալ փուլում ջրի քանակությունը որևէ նշանակություն չունի։ Հարգելի ընկերներ, հիմա կշրջենք հավը, որպեսզի մյուս կողմից եւս թեթևակի եփվի, բայց մինչև շրջելը ուզում եմ հրավիրել ձեր ուշադրությունը նրա վրա, որ այս մասը հավի, տեսեք, մենք պարտադիր պետք է հեռացնենք այս հետևի հատվածը։ Հիմա կշրջենք, եւս 3, առավելագույնս 4 րոպե, եւս կեփվի, փոխենք ջուրը եւ արդեն կանցնենք հարիսայի բուն պատրաստմանը բոլոր կարևոր գաղտնիքներով։ Այսպես հարգելի հետևորդներ, ես հեռացրեցի կեղտոտ ջուրը փրփուրով։ Իհարկե մեր պապերը այդպես չեն եփել հարիսան, բայց պետք է հաշվի առնել, որ նախկինում հավի մսի որակը լրիվայլ էր, հիմա լրիվայլ է եւ պետք է պահպանել մի շարք կանոնակարգեր։ Այժմ ուզում եմ հրավիրել ձեր ուշադրությունը հավի այս հատվածի վրա, տեսեք, եւ այս հատվածը ես պարզապես կհեռացնեմ, քանի որ այստեղ տեսնում եք լավ հեռացված չեն փետուրները և սա ավելորդ անիմաստ ճարպ է և առասարակ ուզում եմ ասել, որ կաշին ես հեռացնելու եմ պատրաստման ընթացքում, կաշին մեզ ընդհանրապես անհրաժեշտ չի, սակայն այս մասը հեռացնելը այս փուլում պարտադիր է։ Սա 1, սա էլ 2, այսպես։ Եվ հիմա, երբ արդեն ամեն բան պատրաստ է հարիսան եփելու համար, շրջում ենք հավի միսը դոշի հատվածով դեպի ներքև, այսպես։ Քանի որ դոշի հատվածում ավելի շատ միս կա բնականաբար քան թե մեջքի, դոշի հատվածը կլինի ներքևում։ Վերցնում ենք այսպիսի չկպչող բարձր որակի ցանկալի է կաթսա, եթե չունեք, վերցրեք ալումինե կաթսա, եւ հիմա այս զանգվածին ավելացնում ենք ուղիղ նախնական 3 լիտր շատ տաք ջուր, հանգիստ կարող ենք տաք ջուրը արդեն ավելացնել։ Միանգամից ավելացնում ենք զավարը, այսպես բոլոր կողմերից։ Ահա այսպես չեմ կարծում, որ լրացուցիչ ջրի կարիք կլինի, եւ հիմա կրակը միացնում ենք ամենա մինիմալի վրա, փակում ենք կափարիչով եւ ձեռք չենք տալիս։ Այսպես հարիսան կեփվի նախնական 2-3 ժամ։ Կհանդիպենք 3 ժամ անց, որից հետո ես կցուցադրեմ հետագա գործողությունները։ Հարգելի ընկերներ, անցել է ուղիղ 1 ժամ 40 րոպե այն պահից սկսած, երբ մենք եփում ենք հարիսան, տեսեք արդեն մեծամասամբ հատիկները ուռչել են, սակայն բնականաբար դեռ շատ շուտ է։ Իհարկե հարիսան եփելու ժամանակահատվածը մեծամասամբ կախված է ծավալի որակից, եւ հիմա կրկին թողնում ենք այսպես, որ հարիսան եփվի եւս 1 ժամ։ Տեսեք այս ճարպը, որ արտադրել է հավի միսը, դա վկայում է նրա մասին, որ արդեն ամեն բան պատրաստ է, ամեն բան եփվել է եւ հավի միսը եւ ձավարը։ Այժմ վերցնում ենք շատ զգուշորեն հավի միսը եւ հեռացնում ենք ոսկրահան ենք անում եւ վերադարձնում ենք կաթսայի մեջ արդեն մաքուր միսը։ Ավելացնում ենք ամբողջությամբ ոսկրանարված փափկա միսը եւ մեզ մնում է վերջին գործողությունը։ Այն պահից հետո, երբ մենք ավելացրեցինք միսը կաթսայի մեջ, վերցնում ենք փայտե գդալ եւ այս պահից սկսած անընդհատ խառնելով վերածում ենք հարիսան խյուսի։ Այսպես խառնելու ենք 30-40 րոպե, մինչեւ ստանանք համասեռ զանգված։ Հավի միսը ամբողջությամբ պետք է վերածվի թելերի և միաձուլվի արդեն պատրաստի ծավալի հետ։ Հենց դա կազմում է այս համեղ ուտեստի ամբողջ իմաստը և ամբողջ բարդությունը։ Ժամանակն է ավելացնելու աղը, կավելացնեմ մոտ այսքան աղ, լիովին բավական է, նույնիսկ շատ է, կեսը կավելացնենք եւ 1 կտոր կարագ։ Խառնելը դառնում է ավելի դժվար, քանի որ զանգվածը թանձրանում է, պետք է պահենք կաթսան, այսպես, որպեսզի չգնա այս կողմ եւ այն կողմ։ Տեսեք, տեսնում եք ինչպես է հալվում հավի միսը, հրաշալի է։ Եվ այսպես ընդհանուր առմամբ այս համեղությունը պատրաստելը մեզնից խլեց 4.5 ժամ, սակայն արդյունքը ստացվում է այնպիսին, որ մեր քրտնաջան աշխատանքը լիովին արդարացված է։ Դե ինչ հարգելի հետևորդներ, այսօր էլ այսքանը անչափ համեղ, ավանդական, հայկական, առանց խառնելու բաղադրատոմսով պատրաստված հարիսան արդեն կարելի է վայելել, ես սպասում եմ ընտանիքիս անդամներին, որպեսզի միասին նստենք սեղանի շուրջ և վայելենք այս անչափ համեղ կերակուրը։ Ձեզ հետ ինչպես միշտ Խաչիկներ, շուտով կհանդիպենք, բարեխորժակ և մինչ նոր շատ հետաքրքիր հանդիպում։